Բավական է փնտրես նրան, ով կլցնի քո ներսի դատարկությունը։ Ոչ մի տղամարդ չի կարող դա անել քո փոխարեն, որովհետև դու այստեղ եկել ես ոչ կիսատ։ Դու եկել ես ամբողջական։ Ուղղակի մի անգամ քեզ վստահեցրել են, որ մոռանաս դրա մասին։ Ստիպել են, որ հավատաս, որ սերը գալիս է դրսից։ Բայց իրականությունը հակառակն է։ Քո ներսում արդեն ամեն ինչ կա. քո քնքշությունը, քո ուժը, քո ներքին ձայնը, քո պաշտպանությունը։ Քո ներսում ապրում է կանացի խորությունը և տղամարդու ապավենը։ Դու չպետք է փնտրես փրկությունը ուրիշի ձեռքերում։ Սկզբում դարձիր տուն ինքդ քեզ համար։ Հավաքիր քեզ, վերադարձրու քեզ քո մոտ, լցրու հոգիդ քո սեփական լույսով, և այդ ժամանակ դու կդադարես բռնվել նրանցից, ովքեր չեն ուզում լինել քո կողքին, որովհետև իսկական տղամարդը չի լցնում կնոջ դատարկությունը, նա չի գալիս, որ փրկի նրան, այլ կիսի իր հետ ողջ տիեզերքը։ Դու արդեն արժեքավոր ես, դու արդեն արժանի ես, դու արդեն ամբողջական ես։ Հիշիր, քո ներսում դատարկություն չէ, քո ներսում ապրում է ողջ տիեզերքը։